Ինչպես գիտեք, հայտարարություն ենք արել օգոստոսից, որ արդեն սկսել ենք շինարարությունը Ամուրսարի ծրագրում, այս պահին ինքը ակտիվ փուլում է, մոտավորապես 500-550 մարդ աշխատում է տարածքում, մոտավոր 400 ծանր տեխնիկա է աշխատում, հիմնական հանգույցների շինարարությունը ընթանում է և փորձում ենք անել ամեն ինչ, ինչքան շուտ հնարավոր է ավարտենք ծրագրի շինարարական փուլը։ Երբ նախատեսվում ավարտել։ Նայեք, անկեղծ ասեմ, հիմա եկող շաբաթվանից անցնում ենք 24/7 ռեժիմի շինարարական աշխատանքների, փորձում ենք ինչքան հնարավոր է շուտ անենք, որ ծրագիրը ավարտենք, մի քիչ վախում եմ ժամկետներ ասեմ, դրա համար այսօր զուսպ կմնամ այդ ժամկետները ասելու, բայց մոտակա ժամանակահատվածում իհարկե։ Ամիսներ, շաբաթներ։ Չէ, ամիսներ։ Հանրապետական ֆորումի նշանակության մասին ինչ նշանակություն ունի հանրաքարտինաբերական ոլորտում առկա խնդիրների վերանման, գուցե բարեփոխումներ եւ Շատ կարևոր, ես շատ եմ կարևորում տարեկան ֆորումը հանքարդյունաբերական իհարկե, որտեղ սա մի պլատֆորմա է, որտեղ մենք կարող ենք նստել, խոսենք եւ կառավարության անդամների հետ, եւ մեր գործընկերների հետ, եւ փորձի փոխանակում ունենանք տարբեր երկրների մասնագետների հետ։ Շատ եմ կարևորում, քանի որ իհարկե երկրաբանահետախուզական հանքարդյունաբերական ոլորտը Հայաստանում պետք է զարգանա եւ ոչ թե միայն տարեկան, դուք ինչպես գիտեք, մենք նաեւ շփվում ենք տարածքային կառավարման նախարարության հետ, երամսյակային հանդիպումներ ունենք ոլորտի խնդիրները բարձրաձայնելու եւ լուծումներ տալու վերաբերյալ նույն ձևի այս ֆորումի նկատմամբ եմ դրական վերաբերվում եւ կարևորում եմ։ Պետության դերն ինչպեսին պիտի լինի այդ խնդիրների։ Նայեք, պետության դերը նախ պետությունը մեզ աջակցում է ինչ-որ հարցերով, հիմա ոլորտին եւ այսօրվա ներկայացությունը կառավարության անդամների շատ կարևոր էր, վարչապետի ներկա լինելը շատ կարևոր էր, քանի որ ասում են, որ ոլորտը կարևոր է մեր տնտեսության համար։ Ինչ վերաբերվում է օգնելուն իհարկե նման ծրագրերին ինչպես են Ամուրսարը, ես ենթադրում եմ նման ծրագրեր ինչպեսին է Քաջարանի հանքավայրը, իրանք օգնում աջակցում են, նաև փոքր միջին ձեռնարկություններին, որոնք այսօր կան, այդ հարցերի վերաբերյալ էլ եղել են քննարկումներ եւ մենք տեսնում ենք, որ պետությունը կարևորում է եւ աջակցում է։